Էրդողան. Թուրքիայի վրա սկսում է ծանր ազդեցություն թողնել Ուկրաինայում ստեղծված իրավիճակը։ Slim.am-ը գրում է. Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հայտարարել է, որ Թուրքիան սկսել է զգալ Ուկրաինայում ստեղծված իրավիճակի բացասական ազդեցությունը, քանի որ այն խախտում է համաշխարհային առևտրի հավասարակշռությունը։ Էրդողանն ասել է, որ Թուրքիան մեծ ջանքեր է գործադրում Ուկրաինայում ստեղծված իրավիճակի կարգավորման համար, նշելով, որ հանրապետությունը սեղմ քաղաքական, տնտեսական և պատմական հարաբերություններ ունի, ինչպես Ուկրաինայի, այնպես էլ Ռուսաստանի Դաշնության հետ։ Թուրքիայի նախագահը նաև ընդգծել է, որ Թուրքիան բացասական հետևանքներ է զգում Ուկրաինայում տեղի ունեցող իրադարձություններից, քանի որ դա խախտում է համաշխարհային առևտրի հավասարակշռությունը։ Ռեջեփ Թայիփ Էրդողանը միաժամանակ հույս է հայտնել, որ Թուրքիան 2023 թվականից հետո իր համար բոլորովին այլ դարաշրջան կմտնի։